Հարգելի գործընկերներ, այսօր նահատապանի մամուլի սրահի հյուրն է ինտեգրացիայի և զարգացում հետազոտության և վերլուծության հասարակական կազմակերպության նախագահ Եվրասիական փորձագիտական ակումբի համակարգող Արամ Սաֆարյանը։ Պարոն Սաֆարյան, այսօր քննարկելու ենք Եվրասիական և Եվրոպական ինտեգրացիոն վեկտորների համատեղում արդիական արտահրավերներ ժամանակակից հայաստանյան հասարակության համար թեման։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերի համար, հարգելի լրագրողներ, Ինտեգրացիա և զարգացում հետազոտական վերլուծական հասարակական կազմակերպությունը Եվրասիական փորձագիտական ակումբի հետ միասին վերջի երկու ամիսների ընթացքում նախաձեռնել է մի քաղաքական ընթացիկ հետազոտություն, ուսումնասիրելով եվրոպական և եվրասիական ինտեգրացիոն վեկտորների համատեղման դեպքում մեր երկրի առջև կանգնած արդիական մարտահրավերներն ու հնարավոր հիմնախնդիրները։ Այս խնդիրը քաղաքական արդիականություն ստացավ այն պահին, երբ հրապարակվեց Եվրամիության հետ ընդլայնված և խորացված համապարփակ համագործակցության համաձայնագրի տեքստը հայերեն և անգլերեն լեզուներով, և անմիջապես Հայաստանում թեժացան քննարկումները եվրոպական և եվրասիական վեկտորների կողմնակիցների և ընդհանրապես քաղաքական գործիչների միջև, որոնք փորձում են հասկանալ այս համատեղման դեպքում պլյուսերն են շատ, թե մինուսներն են շատ, հնարավորություններն են, որ բացվում են Հայաստանի առաջ, թե մեր բարդություններ, որոնց պետք է հաղթահարի մեր փոքրիկ, շրջապակված քաղաքական համակարգը։ Մեր ընթացիկ հետազոտության արդյունքում արել ենք հետևյալ եզրակացությունները, որոնք թեզիսների ձևով փորձելու եմ ձեզ ներկայացնել, ուրախ կլինեմ, եթե դրանք հետաքրքրություն առաջացնեն և մենք այդ թեզիսների յուրականչուրի մասին խոսենք ավելի մանրամասն։ Եվ այսպես առաջին, մենք արձանագրում ենք, որ արևմուտքի կողմից մի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգներ և Արևմտյան Եվրոպա, Եվրոպական Միություն և մյուս կողմից Ռուսաստանի միջև քաղաքական հակասությունները սկսել են կրել քաղաքակրթական հակամարտության և արգելամիջոցների պատերազմի բնույթ։ Այս հակասությունները չափազանց խորացած են և հակառակ այն կանխատեսումների, որոնք 1-2 տարի առաջ անում էին մեր որոշ վերլուծողներ առ այն, որ 10-ական թվականների ավարտին և 20-ական թվականների սկզբին հնարավոր է, որ այս արգելամիջոցների պատերազմը, այս քաղաքակրթական բախումը թեթևանա և իր տեղը զիջի համագործակցության միտումներին, վերադարձնելով դրանք 2012-2013 թվականների առկա տենդենսների դաշտ, ցավոք սրտի չեն արդարանա։ Դեռ երկար ժամանակ հակասությունները արևմուտքի և Ռուսաստանի միջև կրելու են ծայրահեղ բարդ, ծայրահեղ անհաշտ մրցակցային բնույթ։ Եվ այս պայմաններում միանգամայն ակնհայտ է, որ այն բոլոր խոսակցությունները, թե հնարավոր է անցավ համատեղել կոմպլիմենտար քաղաքականության դաշտում այս վեկտորները, ուղղակի իմաստ չունի։ Մենք պետք է արձանագրենք, որ կոմպլիմենտարիզմը Հայաստանում ավարտվեց, իր տեղը զիջելով պարզ բազմավեկտոր քաղաքականությանը։ Այնպիսի բազմավեկտոր քաղաքականությանը, որը վարում են բազմաթիվ երկրներ, այդ թվում նաև յետխորհրդային տարածքի երկրներ, փորձելով հավասարակշռել արևմուտքի և Ռուսաստանի հետ իրենց փոխադարձ հարաբերությունները։ Երկրորդ, մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները Եվրոպական Միության հետ խորացված և համապարփակ համագործակցության են դնում, այդ նկատի ունենալով, որ դա որևէ կերպ չի հակասում Ռուսաստանի դաշնության հետ ունեցած դաշնակցային ռազմավարական գործընկերային և ռազմավարական գործընկերային հարաբերություններին։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի իշխանությունների ցանկությունը հիմնված է այն պարզ իրողության վրա, որ բարդ տարածաշրջանում գտնվող Հայաստանի Հանրապետությունը պետք է կարողանա ճիշտ հարաբերություններ կառուցել ժամանակակից աշխարհի մեզանում շահագրգիռ ուժային հիմնական կենտրոնների հետ և այդ հարաբերությունները բերի հանգեցնի մեր երկրում ներդաշնակեցման, այլ ոչ թե դրանց միջև մրցակցային թշնամական իրողության։ Մենք արձանագրում ենք, որ արևմուտքի Ռուսաստանի, արևմուտք ասելով նկատի ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգները, արևմտյան Եվրոպան, Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի և զարգացող աշխարհի մյուս հնարավոր ուժային կենտրոնների հետ մեր համագործակցությունը մեզ պարտավորեցնում է լինել բաց, կանխատեսելի գործընկեր, ունենալ բաց, թափանցիկ, հասկանալի և կանխատեսելի քաղաքականություն բոլորի նկատմամբ, աշխատելով անել այնպես, որ մեր երկրում այդ վեկտորները հատվեն միմյանք չեզոքացնելով, այլ ոչ թե նոր լարվածության աղբյուրներ, ակունքներ ծնելով։
Երրորդ, մեր երկրում ցավով արձանագրում ենք, որ մեր երկրում բազմաթիվ արևմտամետ ուժային կենտրոններ, հասարակական կազմակերպություններ, քաղաքական գործիչներ, առանձին լրագրողներ խնդիր են դարձել Հայաստանը դարձնել Ռուսաստանի դեմ քաղաքական պայքարի հարթակ։ Մենք կարծում ենք, որ սա ծայրահեղ վտանգավոր քայլ է, գործողություն է, հակասում է Հայաստանի արմատական շահերին և կոչ ենք անում թույլ չտալ Հայաստանը դարձնել այնպիսի հարթակ, որից եկող բացասական իմպուլսները լրացուցիչ նյարդայնացում, դժգոհություն և չարություն առաջացնեն Ռուսաստանի ռազմական, քաղաքական, դիվանագիտական, խորհրդարանական, պետական, պաշտոնեական և այլ շրջանակներում։ Նախագահ Պուտինի վերջերս արած հայտարարությունը առայն, որ մենք թույլ ենք տալիս Հայաստանին գնալու դեպի արևմուտք, պետք է ընդունել ոչ թե չարությամբ և դժկամությամբ, համարելով դա ներմիջամտություն մեր ներքին գործերին, այլ պարզ զգուշացում Ռուսաստանի համապատասխան էլիտաներին, քաղաքական, ռազմական, դիվանագիտական, պետական և այլն, դադարեցնել անհանգիստ պրպտումները առայն, թե Հայաստանը հեռանում է Ռուսաստանից և մոտենում է արևմուտքին։ Մանավանդ, որ այդպիսի բան իրականում խորքային իմաստով գոյություն չունի։ Մենք արձանագրում ենք նաև, որ Եվրոպայի հետ մեր համագործակցության հիմքում ընկած համաձայնագիրը ունի որոշ դրույթներ, որոնք լրացուցիչ բացատրությունների, մանրամասնության և մեկնաբանությունների կարիք ունեն, և առանց այդ մեկնաբանությունների այս բովանդակությունը դարձնում են ուղղակի անհասկանալի։ Մենք նկատի ունենք առաջին հերթին հայկական ատոմակայանի հետ կապված դրույթները, որից թերևս բխում է այն, որ Հայաստանը և Եվրոպական միությունը տարակարծություն չունեն առայն, որ Հայաստանում անհրաժեշտ է ունենալ էներգետիկա, որը հիմնված լինի էկոլոգիապես մաքուր, տնտեսապես շահավետ, գործընկերների համար հասկանալի և կանխատեսելի մթնոլորտում։ Բայց մենք արձանագրում ենք, որ 2008 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի 4-րդ գումարման ազգային ժողովի առջև հրցեցած կոչը, թե մենք կառուցելու ենք Հայաստանում նոր ատոմակայան և մենք Հայաստանում ձեռնարկելու ենք Իրան Հայաստան երկաթուղու շինարարությունը, հակառակ անցած 9 տարիների դժվարությունների, տնտեսական ճգնաժամի 3 ալիքների և բազմաթիվ այլ խոչընդոտների այսօր ավելի քան ակտուալ է, և մենք պարտավոր ենք ուղղակի այն դարձնել ազգային գաղափարի նման մի բան, ձեռնարկելով մոտակա տասնամյակում գործընկերների փնտրտուք, որոնք կհամաձայնեն մեզ հետ նոր որակի, նոր մակարդակի, նոր սերնդի ատոմակայան կառուցելու գործը։ Ու հակառակ մեր տնտեսության մեծ ու փոքր դժվարությունների, մեր էներգետիկան այսօր զարմանալիորեն ներդաշնակ է։ Նրա 1/3-ը ստեղծվում է ատոմային էներգետիկայի շնորհիվ, 1/3-ը ստեղծվում է ջերմային էներգետիկայի շնորհիվ և 1/3-ը ստեղծվում է հիդրոէլեկտրոէներգետիկայի շնորհիվ։ Սա մի զարմանալի ներդաշնակ ասպարեզ է ստեղծում մեր էներգետիկայի համար և մեծացնում է միջազգային հետաքրքրությունը նրա նկատմամբ։ Իզուր չի, որ հակառակ մեր տնտեսության մյուս ճյուղերի հանդեպ առած ժլատ ներդրումների էներգետիկայի դաշտը ամենահեռանկարայինն է և այստեղ սպասվող ներդրումների ծավալը ամենամեծն են։ Մենք կարծում ենք, որ անցած 40 տարիների ընթացքում Հայաստանը լինելով միջազգային խաղաղ ատոմը օգտագործող ակումբի ամենափոքր տարածքով և բնակչությամբ երկիրը իր հանդեպ մեծ հարգանք և ուշադրություն է գրավել, ստեղծելով ատոմային էներգետիկայի դպրոց, միջուկային ֆիզիկայի զարմանալի կարողություններով ունեցող ռեսուրս ունեցող երկիր, և այս ամենը կորցնելը շատ մեծ սխալ է և մեզ հետ է շպրտում իբրև քաղաքական ժամանակակից աշխարհի տնտեսական և քաղաքական հետնախորշերը։ Այս բանը թույլ տալ չի կարելի և մենք համոզված ենք, որ Հայաստանի իշխանությունները հասարակական պատվերի պարագայում շարունակելու են իրենց փնտրտուքը նոր որակի ատոմակայան կառուցելու համար։ Այնուհետև համաձայնագրի մեջ ընդհանուր դատողություններ կան այն մասին, որ անհրաժեշտ է պայքար մղել բնական մոնոպոլիաների դեմ նպատակ ունենալով մրցակցային հարաբերություններ ստեղծել տնտեսության այդ ճյուղերում։
Ես ուզում եմ ասել, որ մեր բնական մոնոպոլիստները, Գազպրոմ Արմենիան և Հարավկովկասյան երկաթուղիները լավ օրի չի, որ դարձել են մոնոպոլիստներ այս պայմաններով, այլ այն պարզիրողությունից, որ անցած 25 տարիների ընթացքում արևմուտքի տնտեսական գիգանտները, խոշոր խաղացողները այդ ասպարեզներում ներդրում անել և այդ ասպարեզներում Հայաստանի հետ համագործակցել ուղակի չեն ցանկացել։ Ես կարծում եմ, որ եթե մենք ունենք մրցույթներ հայտարարենք այս համաձայնագրի ոգով ապագա տարիներին երկրորդ, երրորդ օպերատորներ այս պայմաններում ստեղծելու համար, մենք դի չզարմանանք, որ դրանք նորից լինեն ռուսական ընկերություններ։ Այս դեպքում մենք վնասներ չենք անելու, որովհետև էժանացման խնդիրը դրվելու և այդ խնդիրը լուծվելու է, բայց մյուս կողմից չի փոխվելու աշխարհակահաղական նկատումների, աշխարհակահաղական ներդաշնակության վիճակը և Հայաստանը չի դառնալու աշխարհակահաղական նոր մրցակցության թատերաբեմ։ Եվ վերջինը, մենք կարծում ենք, որ եվրոպական ինտեգրման այս գործընթացի ծավալման այս օրերում Հայաստանը դարձավ մի զարմանալի թատերաբեմ տարբեր որակի, վիճելի բովանդակության, վիճելի մանրամասներ պարունակող սոցիոլոգիական հարցումների։ Այդ սոցիոլոգիական հարցումները կարծես ստեղծում էին այն բանի համար, որ հող նախապատրաստեն հայտնելու համար հասարակությանը, որ Հայաստանի հասարակության ավանդական ռուսամետ մոտեցումները և Ռուսաստան հետ համագործակցության մոտեցումները մնացել են անցյալում, դրանք միջին և ավագ սերնդի սեփականությունն են, իսկ որ երիտասարդ սերունդը չունի այդ նկարտումները և ուրի բոլորովին այլ մոտեցումներ, սպառողական մոտեցում քաղաքական խնդիրներին և դավանում է այլ արժեքներ։ Ահա այս պայմաններում մենք կարծում ենք, որ անհրաժեշտ է և Հայաստանում, և Ռուսաստանում համաձայնեցված միմյանց հետ պայմանավորված սկզբունքներով կազմակերպել երիտասարդ սերնդի դաստիարակությունը առ այն, որ այդ երիտասարդները կարողանան ներդաշնակորեն շարունակել միջին և ավագ սերնդի ներկայությունն ու գործը հասարակական քաղաքական գործընթացներով, զինված լինեն մեր երկկողմ հարաբերությունների բովանդակությանը, խորությանը վերաբերող գիտելիքներով և կարողանան ավելի ամբողջապես և ավելի պատասխանատու մասնակցել քաղաքական գործընթացներին։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակի տարում մենք վերջապես մեր երկրում կունենանք մի որակյալ քաղաքական և քաղաքացիական բանավեճ, հասկացնելու համար իրար, հասկացնելու համար մեր գործընկերներին արտասահմանում և մեր աճող սերնդին, մեր երկրի ներսում այն կարևոր դերակատարությունը, որ ունեն աշխարհակաղակական վեկտորները Հայաստանի խաղաղ անվտանգ կայուն զարգացման հարցում և այդ երկխոսությունը ոչ թե կթուլացնի, այլ կուժեղացնի մեր հասարակությունը նրան ավելի կենսունակ և դիմակայուն դարձնելով արտաքին մարտահրավերներին։ Ես ունեմ շատ էլի ասելիք, ուրախությամբ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, եթե դրանք լինեն, համեցեք։ Մենք մեր աչքի առաջ ունենք երկու օրինակ, և ես հիմա հումոր էլ կանեմ կներեք, ունենք երկու օրինակ, ունենք Վրաստանի և Ուկրաինայի օրինակը, որոնք իրենց աշխարհակաղակական երկընտրանքների և նախապատվությունների համար պայքարում ունեցան շատ մեծ կորուստներ, մասնավորապես տարածքային կորուստներ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության վերջի արած քայլը բնական հետաքրքրություն է առաջացնում ուկրաինացի և վրացի հասարակությունների միջև, առ այն, որ եթե կարելի էր այդպիսի հարաբերություններ ունենալ և Ռուսաստանի և Արևմուտքի հետ, բայց իրանք ինչի չունեցան, բայց ինչու իրենք իրենց երկիրը դարձեցին ավելի խոցելի արտաքին ազդեցությունների և անբարյացակամ մարտահրավերների ու սպառնալիքների համար, և ինչու այդ երկրները չկարողացան դրանք զուգորդել այդ վեկտորները այնպես, որ դրանք ուժեղացնեն իրենց հասարակությունները, ոչ թե թույլացնեն դրանք։ Սրանք հարցեր են, որոնք բնական պատասխաններ են պահանջում, և այս պատասխանները տալու ուղղությամբ է, որ ծավալվելու են նաև քաղաքական գործընթացները և եվրոպացիների հետ ասոցացված և համագործակցված երկրների շարքում։ Ես կարծում եմ, որ մենք լավ օրինակ ենք տվել և շատ լուրջ ջանքեր պիտի գործադրենք այս օրինակի բարի պտուղները քաղելու համար։ Մենք պիտի թույլ չտանք, որ այն, ինչ կոչված են մեզ ուժեղացնելու, ամրացնելու, հզորացնելու, արտաքին մարտահրավերների ու սպառնալիքների հանդեպ դիմադրող դարձնելու, հանկարծ փոփոխվի լրացուցիչ կորուստներով և ներքաղաքական արճակատումներով, որոնք կթուլացնեին մեր երկիրը, հեռացնելով մեր ազգային գաղափարների լուծումից։ Այն ասած,
ես կարծում եմ, որ Արցախի խնդրում մենք նախ ես իմ մտածումը ունեմ, որ հիմնված է նախքին անցած կյանքի 25 տարիների վրա։ Առաջին, ես կարծում եմ, որ Արցախի խնդիրը մեր ու միայն մեր խնդիրն է։ Սա մեր ազգային կենսունակության, տոկունության, մեր ազգային կազմակերպվածության գերխնդիրն է։ Կկանգնենք ազգովի, Արցախի խնդիրը կկարողանանք հասնել բարեհաջող տրամաբանական ավարտին իր լուծման մեջ։ Կպառակտվենք, թուլանանք, դուր կտանք արտաքին ազդակներին եւ այդ ազդակների թուլացման պայմաններով ներքին արտակատումներ կունենանք, կթուլացնենք մեր թիկունքը, կթուլացնենք ռազմաճակատը եւ կդառնանք անկարող ու տկար Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում։ Ահա ինչու ես կարծում եմ, որ մեր հասարակության համար եղել եւ մնում է գերխնդիր քաղաքացիական համերաշխության, ազգային համաձայնության մտնոլորտ ունենալը, քաղաքական տարբեր բևեռների եւ ուժերի միջեւ ոչ թե արճակատման մտնոլորտ ստեղծելը, այլ նրանց ներքին համագործակցության դաշտում աշխատելը, ինչպես դա բնորոշ է ժամանակակից ժողովրդավարական աշխարհի ուժեղ պետություններին, եւ այդ միջոցներով մեր երկիրը ուժեղացնելը, կենսունակ նրան դարձնելը, պաշտպանելու համար Արցախի մեր եղբայրներին ու քույրերին։ Շատ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ քարոշչական մակարդակով սա շատ ականջ շոյող հայտարարություն է, որ մենք կարող ենք միջնորդ լինել Եվրոպական Միության եւ ԵԱՏՄ-ի միջեւ։ Սա նրանց ականջն էլ է շոյում, մենակ մեր ականջը չի շոյում, բայց իրականության մեջ Հայաստանը այնքան փոքր երկիր է, որ սпасել, որ կարող ենք մենք մեր մեջ ներառել այդ պոտենցիալը եւ այդ պոտենցիալը վերածել կինեցիկ քաղաքականության մի քիչ միամիտ իրողություն է։ Սակայն ուզում եմ հիշեցնել, որ օրինակ մեր նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանին, երբ որ նշանակում էին ԵԱՏՄ-ի Եվրասիական տնտեսական կոլեգիայի նախագահ, նրա օգտին ասվող պլյուսներից մեկը, որը հնչում էր բարձր մակարդակներում, այն էր, որ նա արևմուտքի ու ունի վստահելի լավ հարաբերություններ, եւ այդ հարաբերությունները կարող է ծառայեցնել ԵԱՏՄ ԵՄ համագործակցության դաշտին։ Անցած տարիներին նրա գործունեությունից գոհ են եղել, դժգոհ չեն եղել, այդ մասին հայտարարվել է բազմիցս, եւ սա մի օրինակ է առայն, որ մենք փնտրել եւ փնտրում ենք համագործակցելու, խաղաղության եւ համերաշխության դաշտ տեղափոխելու հնարավորությունները, բայց թե դրանից ինչ կստացվի, շատ դժվար է ասել։ Ժամանակակից աշխարհի իշխող միտումը մոտակա տարիներին ցավոք սրտի մնալու է ընդգծված հակառուսական տրամադրությունը արևմուտքում, որի նպատակն էր իրենը Ռուսաստանը զրկել դաշնակիցներից, մեկուսացնել նրան, թուլացնել նրան, ծնկի բերել եւ այդ միջոցով կարողանալ իրականացնել իրենց աշխարհակահաղական նկարտումները։ Ցավոք սրտի այս միտումներին մոտակա տարիներին փոփոխող ուժեղ լուրջ ազդակներ դեռևս չեն նշмарվում։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ ասում եք, որտեղ հենց հիմա ստեղից դուրս եմ գալիս, գնում եմ այնտեղ ելույթ ունենալու, խոսք եմ տվել, որ պետք է ելույթ ունենամ։ Մեր հետազոտությունները անցած 3 տարիներին եւ մասնավորապես 17 թվականի հունվարից սկսած ցույց են տալիս, որ Հայաստանի ընտրությունը Եվրասիական տնտեսական միության գործուն ակտիվ կառուցողական անդամ դառնալու ճիշտ է եւ այն բերում է Հայաստանին օգուտներ։ Ես համոզված փոխանցում եմ մեր գործընկերին, այդ թվում նաև անդեմախոսներին ելքում, որտեղ իրենք քաղաքական դաշտի մարդիկ են, մենք հետազոտական դաշտի մարդիկ ենք։ Ես նրանց հետ չեմ վիճելու քաղաքական դաշտում, որտեղ ինձ քաղաքական դաշտի մաս արդեն 5 տարի է, չեմ համարում եւ չեմ ուզում դա թողանեն դա քաղաքական գործիչները։ Ես որպես փորձագետ, որպես եվրասիական թեմաներով աշխատող փորձագիտական մեծ կառույցի ղեկավար ուզում եմ ասել, ընտրությունը մեր ճիշտ է։ Մենք 7-րդ տարին է քաղում ենք դրա բարեբեր պատուգները, մենք պնդում ենք, որ ինչպես 16 թվականի 7-րդ կիսամյակում եւ 17 թվականի առաջի 8 ամիսներին, այնպես էլ 18 եւ 19 թվականներին արտահանման ծավալները շարունակելու են աճել։ Մեր համագործակցությունը Ռուսաստանի եւ մյուս դաշնակիցների հետ շարունակելու է ամրապնդվել։ Մենք քաղելու ենք դրա նաեւ քարոշչական եւ քաղաքական պատուգները, լինելով կառուցողական դաշտում եւ ունենալով կառուցողական մասնակցություն ծավալվող ինտեգրացիոն գործընթացների։ Սա մի անցավ, անփորձանք քաղաքական կուրս է Հայաստանի համար, որի նպատակն է Հայաստանը բարեհաջող դուրս բերել կայուն զարգացման ճանապարհ։ Այլ հարցեր, եթե այլ հարցեր չկան։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Շատ, գնանք ելքի լսումներին։